Աղուհացով, անուշ տրամադրությամբ, բարի երեկո Արմենիա TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ, մենք ուրախ ենք ողջունել մեր մեծ հեռուստալսարանին, իսկ ես այսօր աղուհացով շատ հետաքրքիր հյուրերի եմ դիմավորելու, սոցիալական ցանցերը վստահաբար այսօր իրենց ուրույն տեղն ունեն, իսկ դրանցում հաջողակները շատ առանձնանում են։ Իսկ ես այսօր աղուհացով սիրով կդիմավորեմ անհատների, որոնք սոցիալական մեդիայում հայտնի են, դուք նրանց շատ սիրում եք, էջերը փոխելուց նրանց հանդիպում եք։ Եվ այսպես Նինա Տիտանյանն է այսօրվա իմ հյուրը եւ Վազգեն Օհանյանը, բարով եք եկել։ Ես ձեզ սրտանց աղուհացով կդիմավորեմ, համեցեք։ Սկսեք ուտել։ Այո։ Ձեզ մոտ ամեն ինչ վիրտուալ է, մեզ մոտ ամեն ինչ իրական, աղուհացով։ Իդեպ, որ աղուհացով դիմավորում են, Նինա, դա հարգանքի պատվի նշան է, դա։ Պետք է կիսես ուտենք։ Չգիտեմ ես։ Չէ, դա ամբողջը չէ, մի փոքր դու շատ ճիշտ էիր անում, սկսեցի։ Մի փոքր սիմվոլիկ է դա, ուղղակի այդպես Նինա ասված է ուղղակի։ Նինա, Վազգեն, շատ հաճելի է ձեզ տեսնել աղուհացի տաղավարում, այսօր մարդիկ ձեզ յուրովի են պատկերացնելու, ոնց է գործերը։ Շատ լավ։ Ավելի լավ չի լինում։ Չի լինում, իսկ որն է այդ ավելի լավը, լավ հոնորարով առաջարկը, լավ իվենթը, որն է ձեզ համար։ Լավ համեղ սնվելը։ Այսօր լավ համեղ սնվելու եք։ Դուք լավ եք պատրաստում խոհանոցում, թե ոչ։ Ես հրաշալի, Նինան կարծում եմ ոչ։ Ես ոչ։ Նինա, Վազգեն, խնդրեմ անցեն գործի, ձեզ ինչ է պետք, դանակ տախտակ երևի գործը սկսելու համար։ Այո, Վազգեն։ Սենք կտրատել։ Մեր բաղը խնդրում եմ ասեք, մենք ինչ ունենք այստեղ, կարող եք թվարկել։ Հա, ես խոհանոցում պրոֆեսիոնալ եմ եւ սուտասան։ Պրոֆեսիոնալները սուտասան են լինում, թե ոչ։ Կարծում եմ ոչ, դրա համար էլ ես պրոֆեսիոնալ չեմ։ Ես Սա էլ քեզ, Վազգեն, կարող եք արդեն աշխատանքի բաժանումը դուք անել։ Մենք պատրաստելու ենք գերմանական ապուրա կոչվում այդ ճաշատեսակի անունը, բայց հրապես ապուրի հետ կապ չունի։ Կապ չունի։ Դե ի՞նչ ասել են հեռուստադիտողներ։ Նինան, վստահ եմ, դուք նրան գիտեք եւ TikTok-ից եւ տարբեր սոցիալական հարթակներից, որտեղ ստենդափից։ Արդեն ստենդափից գիտեն, ես Վազգենը ստենդափեր շատ։ Այո, ես ստենդափեր եմ։ Այո, ոչ TikToker այս բառը։ Դե նաև սկսել ենք զբաղվել TikTok-յան հարթակում ինչ-որ վիդեոներ նկարելով, բայց հիմնական գործը ստենդափ։ Չէ, մենք զրույցի ընթացքում դեռ այդ ամենը կպարզենք, դուք անցեք գործի, ես ձեզ չխանգարեմ։ Զգացեք ձեզ ինչպես ձեր խոհանոցում։ Կարող ենք գալ։ Այո։ Հիմա ասեմ ինչ պետք է անենք։ Նախ ինչ ունենք։ Մենք ունենք կարակ, որը կոչվում է կարակ, թթվասեր, հովանավորի թթվասեր, այո, բիոկաթի թթվասեր։ Շնորհակալություն մեզ աջակցելու համար, Նինա։ Արտաշ պապիկի կարտոֆիլ, շոկայից վերած կարտոֆիլ, գազար, հավի, հավի անունն էլ ասա, բրոյլեր, բրոյլեր, օքեյ, բրոյլերի, օքեյ, եւ սոխ։ Եվ սոխ ուղակի։ Ուրեմն սկ լացած լի այսօր։ Դա հիմա կտրատում ենք մենք գազարը։ Գազարը։ Իդեպ, քեզ մի հատ լայվ խաք ասեմ, ձեր լայվ խաքերը էլի վիրտուալ են ու անիրական։ Սոխի ամուսնանալու ես, հարց ես գնալու։ Սոխի ես մեջինը որ հանում ես, էլ չես խաքում։ Չես լացում։ Ես ուրիշ լայվ խաք ունեմ։ Բայց ես մի հատ լայվ խաք ասեմ, սև հացը որ դնում ես բերանի տարանքը, նո, այսինքն կծում ես ատոմը։ Ուղակի ինձ դնում ես արանքը։ Կտրատում ես եւ էլի չես լացում։ Չես լացում։ Վազգենը կտրատում է կարտոֆիլը։ Մի լայվ խաքել ես ասեմ, մամային ես խնդրում ճաշ սարքի ու չես լացում։ Ամենալավ լայվ խաքը, մամա ջան, ճաշ սարքի։ Կտրատենք կարտոֆիլը, այո։ Այո, բայց մեջտեղից կարծում եմ եւ մի քիչ փոքրիկ փոքրիկ։ Դե ինչ, Նինա, խնդրում եմ մեր հեռուստադիտողներին պատմի, որտեղ ես ծնվել, մեծացել, արագ-արագ փորձենք ճանաչել քեզ։ Ես ծնվել եմ Երևան քաղաքում, Բաղրամյան փողոցի վրա, այդտեղ։ Կենտրոնի աղջիկ ես։ Հա, դե Բաղրամյանը։ Ինչ է նշանակություն կներեք։ Դե դա էլ համար փոքր կենտրոնի մեջ համար արա։ Այո, ծնվել եմ այնտեղ, մեծացել եմ այնտեղ, հաճախել եմ Երևանի Թիվուտ միջնակարգ դպրոցը Պուշկինի անվան։ Որտեղ ես ընդունվել։ Երևան, հետո ընդունվել եմ պետական համալսարան Երևանի եւ 8, չէ, 5 տարի սովորել եմ դեղագործություն։ Բժշկական համալսարան։ Չէ, պետական համալսարանում կայդ բաժինը փակել։ Դեղագործությունը Վազգենի մոտ ոչ այնքան լավ է ցածին բարձր, բայց ո՞վ փոխվի։ Ահա, դանակներ։ Բայց դանակը ձերքից ձեր չեն փոխվում։ Չէ, արի ուղղակի տախտակներով փոխվում։ Ինչու՞ դանա, որ կռիվ չլինի երևի, հասկացա։ Դանակը ձերքից ձեր չեմ փոխած։ Նա հավատ ես, Նինա։ Ոչ այդքան, բայց ինչու՞ բարեկա հավատում։ Վազգեն, որտեղ ես ծնվել, մեծացել։ Ես եմ ծնվել Երևանում, սովորել եմ դպրոցում, ծխական։ Որ ծխական դպրոցում։ 160 դպրոցում եմ սովորել։ Երևան որտեղ ես ծնվել։ Երևանում։ Երևանում։ Երևանում, այո։ Այնուհետև կրթությունը շարունակել եմ Թատերական ինստիտուտում Երևանի։
Թատերական ո՞ր բաժնում։ Դերասանական բաժնում։ Դերասանական, թատրոն, կինո։ Այո, թատրոնի եւ կինոյի դերասան։ Դրամատիկական դեր։ Այո։ Տեսնում ես, ոնց եմ կռահում Նինա։ Իհարկե։ Հետո հանդիպեցի Նինային եւ իմ կյանքը փոխվեց։ Օ՜, հանդիպել են Նինային, արդեն մեր կինոն սկսվում է։ Ինչո՞վ փոխվեց քո կյանքը, որ հանդիպեցիր Նինային։ Հանդիպեցի։ Իդեպ այսօրվա մեր Վազգեն քեզ առանձինել կհյուրընկալենք, բայց այսօրվա մեր ծաղիկը եւ հերոսուհին Նինան է։ Մենք այսօր բոլոր առասպելները նրա շուրջը պատտվել են։ Շատ հրաշալի։ Անուշա բույս։ Ես ուղղակի լուր կպատրաստեմ, դուք կարող եք շփվել։ Չէ, հետաքրքիր է ինչո՞վ փոխվեց քո կյանքը, դա շատ բան կպատմի Նինայի մասին։ Ես իրական կատակեցի, Նինայի հետ հանդիպումը չփոխեց իմ կյանքը։ Ճիշտ հակառակը, հա։ Այո, ճիշտ հակառակը, բայց իրական շատ բան հյուրեր ենք, չենք սենց խառը։ Մենք ոնց որ նու սենց random հյուրեր ենք։ Դուք չգիտեմ դες ոնց եք պատկերացնում, մենք ունենք մեր պատկերացումները։ Մենք շատ տարօրինակ հյուր, այ։ Չէ, դուք ինչու եք ձեզ համարում տարօրինակ։ Դե որովհետև ես ու Վազգենը շատ ուրիշ ընկերներ ենք, որպեսզի ձեր յուրը։ Դե մենք ասենք, իրական տարբերակը մեզ ամենա, որպես լրագրող, ես ձեզ ինձ ավելի ոչ թե ստենդափեր եմ, այլ ինձ իրապես հետաքրիր է իրական պատմությունը, ոնց եք հանդիպել իրար։ Մենք կավեն ենք խաղում, չէ՞։ Չէ, մենք գիտես ոչ եք նա։ Դες պետքա հիշել։ Մենք զարգացել ենք կամերային թատրոնում, երբ որ 2020-ին կամավորություն էինք անում պատերազմի ընթացքում, հա, ժամանակ Ռաֆայել Երանոսյանը խումբ էր հավաքել կամավորների, մենք այդ կամավորների եւ այդպես մտերմացակ ու ընկերացակ։ Ոչ։ Դա պրոստը ցանոթացա։ Հետո արդեն մտերմացանք 3 չի առաջորդը եւ միասին ստենդափի։ Երբ որ սկսեցինք արդեն նոր պրոյեկտում ստենդափ կարդալ միասին, այո, այդ ժամանակ մտերմացանք, հասկացանք, որ այդքան էլ վատը չի լինի։ Այդքան էլ վատը չի լինի։ Նինա, ինչպեսի ընտանիքում ես դու ծնվել։ Դու քո սոցիալական հարթակներում մեկ-մեկ պատմում ես։ Քո մայրիկի մասին երբեմն քո ընտանիքի մյուս անդամներն են, իհարկե դու ավելի քիչ ես անում, քան մյուս բլոգերները, բայց ինչպեսի ընտանիքում ես ծնվել։ Դա ավանդապաշտ ընտանիք է։ Հա, իհարկե, ես իմ մայրը բժշկուհի է, իմ հորքուրները բոլորը բժշկուհիներ են, նաև հայրս ավարտել է Կոջոյանը, այսինքն համել նկարիչ է։ Վայ, Նինա, դու ծնվել ես բժշկի ու արվեստագետի ընտանիքում։ Այո, հետո տատիկիս քույրը նույնպես ոչ նկարիչներ, բժիշկներ եւ ֆինանսիստներ։ Դու այդքանով հանդերձ իրենց ասես, ուզում ես գնաս թատերական ինստիտուտ։ Ես թատերական ինստիտուտն ինձ չթողեցին, ասացին ոնց թե։ Չեն թողել Նինայից գնա թատերական ինստիտուտ։ Այո, դրա համար ես որոշեցի դառնամ դեղագործ։ Կատնամթերքի ճիշտ չափաբաժինը կարող եք ստանալ BioCat ընկերության արտադրանքից։ Արդեն 21 տարի մեր հաղորդման գործընկերը օգտագործում է բացառապես բնական կաթ և ներկայացնում սպարողին լայն ընտրանի դիետիկ մածուն, գեղեցիկ կազմվածքը պահպանելու և նրբահան պանիրների տեսականի երեկոյան գինին վայելելու համար։ BioCat-ում որակը իսկապես արժեք է, դե իսկ դրսում շոգ է մի կում թարմությունը նույնպես գբերի BioCat-ը արդեն իսկ սառը սուրճերով։ Իսկ ինչու են քո ընտանիքի անդամները դեմ, որ դու իրանց ասել էիր, որ ուզում ես դառնալ դերասանուհի։ Ես ասել էի, ավելին ասեմ, ինձ ասեց պապաս, որ չէ, ինչ թատերական, դու քո փեշակ ունեցի, հետո ինչով ուզում ես զբաղվի։ Տատիկս էլ տարել էր մեր հարևանի մոտ ինձ, որը ռեժիսոր էր, ու տարել էր իրանց տուն, որ ես փորձարկեմ իմ տաղանդը եւ խնդրել եմ։ Այսինքն դու տատիկին ասել էիր, որ ուզում ես դառնալ։ Հա, եւ տատիկս խնդրել էր։ Տատիկին ապրի տատիկը, թաքուն երեխու ձեռքից բռնել, չէ՞։ Չէ, պատմություն է։ Ո՞վ պատմություն է։ Այդ ռեժիսորի խնդրել էր, այդ ռեժիսորի խնդրել էր, որ ինձ ասեր, որ ես ոչ մի շանս չունեմ։ Ինձ այդ քինը ասես դու շատ անտաղանդ ես, տատերակա։ Կարող է ճիշտ ասա, ես չգիտեմ։ Չէ, մի վարքի արա։ Բայց ես գիտեմ, որ խնդրել էր, որ այդ հարգելի տատիկներ, տենց որ նի արեք, որ տատիկս ցավոք էլ մեր հետ չի։ Մեր ճաշված հոգին լուսավորի, մենք Վազգեն, դուք այն տարեկան ես։ 24։ Չգիտեմ, ժամանակները իհարկե շատ փոփոխական են, քո ընտանիքի անդամները ինչպես են վերաբերել քո մասնագիտական ընտրությանը։ Այականում միշտ ծնողները դեմ են լինում, իմ ընտրության ժամանակ էլ Նինայի ծնողները դեմ էին։ Իսկ ինչ են ծնողները մասնագիտության։ Մայրս ուսուցչուհի է, հայրս տնտեսագետ։ Օ, նրանք ուզում։ Իրանք էլ չէին ուզում, հա, ասում էին ավելի ինչ-որ լուրջ մասնագիտություն, չգիտեմ, բժիշկ, իրավաբան։ Մարավան, որ երևի ասում են, քո ուղեղը տեսնում
ենք պատկերացնում ենք, հա։ Այդ դից կտեր։ Շատ լավ, բայց ինչպես ես նրանց ասում, որ Շալեմ անում։ Չգիտեմ, սկզբից։ Այո, սկզբում կարտոֆիլը, սկզբում կարտոֆիլը, հետո գազարը, հետո հավիտը։ Իսկ հաստ չեղան կարտոֆիլը։ Ահա, ոչինչ, ոչինչ, բան չկա, հաստ, հաստ ավելի շատ կնենք։ Իսկ մենք վերջում ուտելու ենք։ Անպայման, մենք թիմով ենք ուտում, ոչ միայն մենք։ Բայց էս չէ, չէ։ Չէ, հենց էս ենք ուտում։ Ու հավատացեք, կորոնավիրուսից հետո մենք ունենք ստատիստիկա։ Մեր հյուրերը արդեն ոնց լինի, ամեն մեկը մի բան լավ պատրաստում է։ Ոնց լինի, լավ, այդ ինչ պիտի պատմիր Վազգեն, ծնողները ոնց համոզեցիր, որ գնաց թատերական։ Ոնց համոզեցի, իրականում թե համոզելու խնդիր արկելում էին, հա, ուղղակի խորհուրդ էին տալիս, ուրիշ բան մտածեմ, բայց հետո երբ որ ոնց որ որոշումս չէի փոխում, իրենք արդեն համակերպվեցին, էլի, ասացին, որ եթե դու այդ ես սիրում, ուրեմն պետք է այդ Իսկ ինչ էին պատկերացնում, ինչ էին ուզում, որ դու Ուզում բժիշկ դառնես, այդ ատոմատիկիս էլ էի բան վերցրել այդ Պատկերին այդ ատոմատիկի քաշելը սիմվոլիկ բնույթ է իհարկե Ես էլ բան էի քաշել, գումար էի քաշը, երևի շատ հարուստ էի դառնալու Նինա, բայց դու ունես նման երազանք շատ հարուստ դառնալու Ճիշտ ասած չէ Իսկ շատ օրինակ։ Իմ համար անհետաքրքիր է շատ հարուստ լինելը կարծեմ, որ քեզ դուր է գալի, որ դու հիմա քո ռիլզերը նկարում ես, ստորիները գումարը գալիս, այն ինչ որ հովանավոր, հա, եւ այլն։ Այո, ավելի հետաքրքիր է, ես երազանքներ ունենա, որը չեմ կարող կատարեմ այս պայն հենց մեծ գումարով, հասնեմ այդ գումարին եւ կկատարեմ։ Որ գնահատես այն ինչ որ հասնում։ Այո, ոչ թե այնտեղ շատ հարուստ լինեմ, ասեմ Իսպանիա եմ ուզում գնամ, հենց այդ պայն գնամ, անհետաքրքիր չի։ Այդ դեպքում նայեց որ դենց մատենա։ Մի բանով եմ քեզ համաձայն, որ մի բանը շատ հեշտատրվում, ինչ որտեղ դառնում է, ինչ որտեղ դառնում է անհետաքրքիր։ Վազգեն, ինչու որոշեցիք դառնալ ստենդափեր, ու՞մ եք տեսելու, ո՞վ եք ոգևորվել որտեղ դուք։ Ես երբ որ դեռ ինստիտուտ էլ չէի ընդունվել, ԿՎՆ-ն էի խաղում 15-16 տարեկանում։ Ու այդ ժամանակ այնտեղ փորձում էինք ստենդափներ կարդալ, ասես շատ ավելի սկսնակ բանով, մակարդակով, բայց հա այդ ժամանակ շատ դուր էր գալի, հետո երբ որ ընդունվեցի ինստիտուտ, մի պահ այդ ամեն ինչը ոնց որ ավտոմատ երկրորդ պլան մղվեց, որովհետև թատերական ինստիտուտում մի քիչ ուրիշ ուղղությամբ շարունակեցի իմ կրթությունը, բայց հետո նորից ոնց որ վերադարձա ստենդափ։ Թատերական ինստիտուտը քեզ տվել է այն կրթությունը, որով դու կարող ես որպես դերասան, դա այդ բարդարձին պատասխանի, ես դες կարասի գինի հյուրասիրեմ, կարծում եմ ավելի լավ ժամանակ կհասնես։ Իրոք, թատերականը տալիս է այդ շուտ պատասխանի, որ մենք ենք։ Կրթությունը, որ դու տենց դուրս գաս այդտեղից դերասան, հարթես քո կարիերան, շուկայում տեղավորվես, նայ այդ Նրանք կուրեն տանում խոսակցություն։ Շուկայում տեղավորվելու հետ կապված ինձ թվում է թատերականի կրթությունը չի պատճառը, որ չի լինում, բայց թատերականում ինձ թվում է կրթություն կարող է ստանալ ու հնարավոր է ստանալ։ Ուղղակի շատ մեծ բան կախված է հենց ուսանողից ու կախված է թե ինչ կուրսի ղեկավար դու կունենաս, որովհետև շատ կուրսի ղեկավարներ կան, ովքեր իսկապես շատ զբաղվում են իրենց ուսանողներով ճիշտ։ Նինա, հիմա դու որտեղ ես սովորում։ Ես արդեն վաղուց չեմ սովորում, ես արդեն չեմ սովորում։ Ես արդեն չեմ Ես ուզում եի ճիշտ ասած ընդունվել թատերական ինստիտուտ, բայց հետո ինչ-ինչ պատճառներով չստացվեց։ Հիմա Վազգեն, ինչ ես կարծում, Նինային պետքա թատերական այսպես կրթությունը։ Նա կարծես սոցիալական մեդիայում իր դերը գտել է։ Ամեն դեպքում այս մարդուն հիմա արդեն ճանաչվում են։ Ինքը իր տատիկիտ ասած փեշակը վաստակում է եւ այլն եւ այլն։ Հիմա կրթությունն էլ ված բան չի, դա էլ են գիտակցում, երբ հիմա ո՞նց անենք այս բառը։ Չէ, ինձ թվում է Նինային պետք կգա այն դեպքում, եթե Նինան սկսի երազել թատրոնում խաղալ, եթե դրա մասին սկսի երազել, անպայման։ Բայց ինչ պակաս վառ անհատականությունը կարա նոм խաղա թե կրթությունը մեկա պիտի ակադեմիական լինի։ Համար պետք է ինձ թվում է, նո բաների համար Instagram-ի ռիլերի կամ ինչ որ այլ բաների համար։ Բայց ինչ են թերագնահատում Instagram-ի ռիլերը, այ շատ կարևոր բան է։ Դա էլ չէ կարա լինի ինչ որ շատ լավ։ Թերագնահատում, ուղղակի ինստիտուտում բնավ չեն սովորացնի նաեւ բաներ, որ այդ քես կօգնի քո ռիլեր նկարելուց, հակառակը քես կասեն, որ ռիլերը էլ չնկարես։ Չէ, հա, հասկացա։ Կարազ գինիները ոչ միայն գինեգործության մշակույթի առաջատարն են, այլև կարողանում են հետևել մեր երկրում կատարվող կարևորագույն մշակութային իրադարձություններին։ Կարազ գինիները հանդիսանում է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի Տետատետ եւ Արամ Խաչատրյան համերգասրահի համերգներ տանիքում նախագծերի գործընկերը։ Հին ավանդույթների վերականգնումը եւ երաժշտական մշակույթի նոր զարգացումները կարասը եւս նկատում է։ Կարասը այնտեղ է, որտեղ մեզանում մոռացված վինիլային սկավառակների մշակույթի նոր արտահայտությունն ունի։ Վերջերս վերաթողարկվեց Արթուր Գրիգորյանի «Դռները» ալբոմի վինիլային սկավառակը եւ շատ շուտով սպասվում են նորերը։ Կարազ գինիների հետ հետաքրքիր է, այստեղ միահյուսվում են հայկական ժառանգությունը, միջազգային փորձի եւ նորարարական մտածողության հետ։
Շատ լավ, այս կարևոր առանձնահատկության ժամանակ, ինչու են այսպես ավանդական կրթության մարդիկ ասում մի նկարեք ռիլզեր, չէ՞ որ դա նորն է ու հենց հիմա է կատարվում։ Ինչու են նրանք արգելում, Վազգեն, Նինա։ Ես կարող եմ պատասխանել, որովհետև մարդիկ նորը շատ դժվար են ընդունում ու միշտ մտածում եմ վատն է, պետք է այդ սովորելու, ադապտացվելու շրջանը գա իրենց մոտ, երբ որ գիտակցեն, որ այդքան էլ վատ բան չի, կարելի է հումորով նայել, մենք ամեն ինչին սիրում ենք կրիտիկական վերաբերվենք, բայց որ մի քիչ այսպես թույլ թողենք։ Մի քիչ թույլ թողենք, շատ լավ է։ Դե ինձ ձեզ մեծ ձեռքբերումներ, իհարկե։ Շնորհակալություն։ Մի անգամ բարի լույս էի գնացել մի հատ ուտեղ, ինձ ասում չի կարելի գինի խմել։ Այո, առհասարակ եթերում մենք փորձում ենք, չնայած մենք մեկ բաժակ ենք խմում ընդհանուր, որ ճաշի հետ կապված։ Այո, սոուսներ պիտի, բայց առաջարկում եմ այս ամբողջ հեսաս շարենք դնենք ջեռոցը, որ հետո առանձին բացատրենք ինչ ոնց պիտի լինի սոուսը։ Նինա, այդ ակտիր է ընտանիքի անդամներ, քեզ դու քույր եղբայր։ Եղբայր ունեմ։ Մեծ թե փոքր։ Չէ, պետք է բան մի հատ անեմ, սոուսը սարքեմ։ Սոուսը սարքես, որ թաթախես սոուսի մեջ, հասկացան։ Ես մեծ եմ, ի՞նչ անենք, ես գազը։ Դու գազերը շարի։ Ես շարեմ, հա, ուղղակի։ Ես մեծ փոքր եղբայր ունեմ։ Ինձնից 5 տարի փոքր։ 5 տարի փոքր։ Այո։ Նա հետևում է քեզ TikTok-ում։ Հա, մի քիչ ստեճի ապրում, Ամերիկայում ապրում, մի քիչ լավ։ Բայց մե հետևում է, մեկ-մեկ չայնանում է ինձ վրա։ Նինա, ծնողները այդ խիստ են եղել քո նկատմամբ, չգիտեմ, 10-ից ուշ չգաս, խիստ են ողեն եղել, թե ոչ։ Անկեղծ չէ, բայց նես չի, որ այդ խստությունը ես չարաշահել եմ, իրանք վստահել են ինձ, և ես ոնց որ իրանց վստահությունը չեմ չարաշահել։ Չես չարաշահել երբեք։ Գտալ որտեղից կարող ենք գտալ, խնդրեմ այստեղից, իդեպ դες դուր է գալիս մեր խոհանոցը։ Շատ, ահա, մեր տան կահույքի նման է գույները։ Որ ուզենաք փոփոխություն անել, կարող եք այցելել Վեգա խանութների ցանց։ Յա, մենք ես Վեգայից ես վերջերս ինձ առել եմ կրավատ և կրավատ չէ, մահճակալ եւ ինչու ես եթերում կաշկանդվում ասելու կրավատ, մենք արդեն եթերում բանը բանից անցել է TikToker-ների շնորհիվ, մենք արդեն դենս բարերել ենք օգտագործում։ Ինչպես ասեմ, TikToker-ների շնորհիվ չէ, այ հայկական սերիալների։ Այ եկեք արի ընդհանրապես չվիճենք, որտեղ երկուսն էլ իրաց շատ կարևոր դերն ունեն, եւ հայկական սերիալները, եւ հայկական TikToker-ները, այդ ամենան շնորհակալ գործը կլինի բանանեկինը։ Ոխ, սպետան։ Ես սիրում եղավ, չէ՞ ոնց։ Շատ, ցեսքը որ դեր ամեն լավ չեմ հիշում այդ բառը, կոմպոզիցիա լինի, շատ հետաքրքիր է։ Ծաղկային կոմպոզիցիա, համարենք ծաղկային կոմպոզիցիա։ Նինա, հետաքրքիր է, ինչպես է սոցիալական հարթակը ընդունեց քեզ, ամեն ինչ հեշտ չէ, ինչքան մեզ կողքից թվում է, ինչպես ընդունեց սոցիումը քեզ, չէ՞ որ մենք երբեմն այդտեղ քիչ ենք լինում վախենալով կոմենտներից։ Ինձ սկզբից էլ հենց շատ գրկաբաց ընդունեց, ի զարմանս ինձ, ասեմ ինչի, որովհետև ես հենց դիմացից սկսեցի հումորներ անել, իմ փոքրիկ կամ մեծ քիթս չմցնել այլ հարթատեղեր, օրինակ, չգիտեմ, եթե ես գիտեի, որ իմը հումորն է, ես անում եի իմս հումորը, չէ՞, Վազգեն, ճիշտ չեմ ասում։ Դե ինչի՞ իմը լավ էր տա։ Ո՞տես մի տերորիկ ասեցի։ Ինչը եւ ո՞տ ստացում էր, ես դա արեցի, այսինքն չորոշեցի երկեմ, որը չեմ կարողանալ։ Կամ գերմանական ապուր պատրաստել չեմ կարողանում։ Որի առնել եմ սխալացում, եւ այդպես ինձ գրկաբաց եւ շատ լավ դիմավորեցի, որի համար շնորհակալ եմ։ Իմ սկսնակ խոհարարի աչքով էս քիչ է։ Հա, ես էլ եմ կարծում։ Համեմունքները, խնդրեմ, դուք իդեպ Մարանիկ ընկերության համեմունքները վերցրեցինք։ Կարո՞ղ ասեմ։ Սիրով։ Անդրեալ Հատիկ, ամի գողնի։ Մարանիկ։ Այո, իդեպ կարող եք ընտրել, որը որ ուզում եք, որը որ լավ ընտրելի, այնտեղ օրիգանո կա, խմելի սունելի, ռեհան, ցիտրոն, եկեք օրիգանո ավելացնենք։ Օրիգանոն, այո, հիմա հարելի համը։ Ես կնակամի սիրտիմ օրիգանի։ Ավելացնեցի։ Իսկ մարդը Վալտերը ուրախ չէր լինի, որ ես երկում եմ ես օրիգանիով։ Նինա, քո մեր հաղորդումը նաև անձնական բնույթ է կրում եւ ես մեր բոլոր հյուրերին եմ ուղում այդ հարցը։ Սիրահարված եք, թե ոչ, ունեք սիրեկաններ, նրանց թաքցնում եք խնամքով։ Սիրեկաններ։ Շատ հաճելի կլինի սիրեկաններ ունենալ։ Ինտրիգա, ասած, սերիալային ինտրիգա մտնում, որ ավելի դրամատիկ դառնա։ Իմս մի քիչ այդքան էլ դրամատիկ չի, ոչ, ես սիրահարված չեմ։ Նինա Տիտանյանի սիրտը ազատ է, ազատ, ազատ է, ինչ որ ազատին եմ էլի, ազատ է, եւ ես ոչ սիրահարված ոչ հարաբերություններ ունեմ, որի համար շատ շնորհակալ եմ ծնողներիս անդամ։ Չէ, չունեմ։ Նինա, երբևէ սիրահարվել ես, թե ոչ։ Այո, իհարկե, բա մենք բոլորս էլ մարդ ենք, ինչու ոչ։ Դե լինում են մարդիկ մեկ-մեկ, որ ասում են, մենք չենք սիրահարվել։ Սուտ են ասում։ Հա։
Համեղ կերակուրներ պատրաստելու համեղ գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է եւ հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մարանիկը հավատարիմ է այս սկզբունքներին եւ արդեն 20 տարի առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Տարունակ ենք, հա, սոուսը պատրաստում ենք։ Անպայման ջուրն ցնենք հերիք արտակ ջան։ Վազգեն, ինձ հետաքրքիր է, այսօր շատ են հերոստատեսությունը եւ համացանցը համեմատում իրար։ Արդյոք դրանք համեմատելու երևույթ են։ Դրանք տարբեր համեմատելու են։ Հա, որովհետեւ ինձ թվում է համացանցը այդ կփոխարինի հերոստատեսությանը շատ շուտով։ Օրինակ այդպես ինչու, օրինակ չի վերացել թերթը, ինչու կան ռադիոները, եթե պիտի համացանցը վերացնի հերոստատեսը։ Չեն վերացել, բայց քիչ են գործածվում եւ թերթը եւ ռադիոն շատ ժամանակի հետ նաեւ հերոստատեսությունը կսկսի շատ քիչ օգտագործվել ինձ թվում է, որովհետեւ օրինակ հիմա երիտասարդների տենց երևի 90%-ը չի նայում հերոստատեսույց, էլի ինչ դու ինչ ուզում ես նայես, կարաս շատ հեշտ գտնես նայես, կարիք չկա էլի որ սպասես, որ այսօր ժամը։ Դե փաստաբան բնակչության 70% եւ ավել է նայում է հերոստատեսություն մարզերում եւ հատկապես նայում են հերոստատեսություն։ Իսկ մյուսները ինտերնետում սպառում են հերոստատեսության արտադրանքը։ Ես ձեզ մի հատ առնվան ասեմ, եթե հերոստատեսությունը հիմա շատ լավ նայեին, ապա հերոստատեսության այն հաղորդումների վիդեոները կարիք չէր լինի YouTube տեղը։ Դա առանձին օպերաներ են, ոնց որ ասենք մենք նկարագրենք բալետը եւ օպերա։ Իհարկե։ Իսկ թվում է դրանք շատ տարբեր բաներ են, բայց դե չգիտեմ, թվում է դրանք ոնց որ թատրոնը համեմատում են սերիալի հետ, դրական համեմատելի են, չէ՞ որ դրանք տարբեր ձևեր են նկարվում, անգամ տարբեր ձևաչափեր ունեն, մեկը։ Իսկ թվում է թատրոնը ամեն դեպքում փոխարինելի։ Անփոխարինելի, բայց ձեր ասած թատրոններ են հիմա քիչ այցելում, չէ՞ ժամանակի մեջ գնալով ավելի քիչ են այցելել, բայց դա չի վերացել, չէ՞։ Չէ, դե թատրոնը ինձ թվում քիչ ու այլ հարց է, թատրոնը չպիտի վերանա, էլի ինձ թվում է, բայց հերոստատեսությունը պիտի վերանա։ Չէ, նո, չպիտի, բայց հասկանում եք բանը, կյանքը քանի որ առաջ է գնում, բանը ժամանակը արագանում է կյանքի ու TV-ն ինքը ուրիշ բան է, էլի, ռիլերով, բաներով ամեն ինչ ավելի արագ է, դու արագ ստանում ես։ Այդ դեպքում Netflix-ը օրինակ այս պարագայում համաշխարհային number 1 ստալիկն այդ դեպքում ինչպես է հիմա փայլում եւ առաջինը։ Դե դեռ նորմալ է, դեռ մի 50 տարիք փայլեն շատ հերոստանքերսները։ Ես ավելի հետոյի մասին եմ ասում, որ ես թվում է ուղղակի հասկանալի է։ Ապագայի գուշակ, մենք հետո նին արխիվներում կնայ, այս ամբողջ թվածերը արցակ է։ Գուշակությունն է ապագայի։ Այս ամբողջ թվածերն էլ կարող ենք ավելացնել եւ հետո եւ կարող ենք ամբողջությամբ գրեցնել վրան։ Այն այն անում եմ։ Ինտո մսերը գտնենք։ Չէ, Նինա, քո ձեռքից ամեն ինչ է գալիս։ Մի արեք թողեք խանգարեք, ցանկեմ կտեկ։ Նինա, ինչպիսի տղաների ես հավանում եւ հետաքրքիր է, ով պիտի լինի քո կողակիցը։ Չէ՞ որ դու հայտնի ես եւ ունես երկրպագուների բանակ, թեև դու կարողա չիմանաս, բայց շատերը քեզ թաքուն համակրեն։ Ափսոս, որ չգիտեմ։ Ինչու եք թաքում պահում դա։ Չէ, ես ինչպիսի տղաների ճիշտ ասած, որ ասեմ տենց կատեգորիակա։ Կատեգորիակա չէ, որտեղ 27-ից հետո արդեն ով է լինի նա։ Կարող է կարողանա պատրաստի, որովհետև տեսանք, որ Լինա հիմա չի ստացվում։ Չէ, եթե անկեմ, ես միշտ էս։ Դե լավ, 27-ի ինչ տարիքա որ ասում ես։ Չէ, կատակ եմ անում իրականում։ Ջահե, Ջիվան։ Հա, ուզում եի ասել, որ կարևորը ինքը լինի ազնիվ մարդ, ինչ առումով ազնիվ, ես միշտ ասում եմ, եթե մարդ անգամ վատ մարդ է, ինքը պետք է անկեղծ այդ վատը լինի, ոչ թե տափուկ։ Դե ոչ մի վատ հոչի կարող ասի ես վատ։ Չէ, դե կան մարդիկ, որ ցենց ակնհայտ վատն են, ես իրանց ավելի շատ եմ հարգում, քան տափուկներին։ Հա, որ ցենց ակնհայտ վատն են խաղում։ Հա, որեմ որ, չէ, որ ասում ես, ես ասում ես, այս մարդը շատ վատն է, ասում են, հա, գիտենք, всё, ճիշտ է։ Էլ չես լարվում իր մասին ասես, չէ գիտես, այս բաներ արեն։ Եվ Վազգեն, հա, իհարկե, ոնց որ դուք արդեն այդպես ցանկանում եք, Վազգեն, քեզ էլ հիմա նայում են շատ երիտասարդ աղջիկներ, որոնք տարված են քո ստենդափ շոուներով։ Չեմ կարծում, չեմ կարծում։ Չկա այդպես։ Չունես երկրպագուների բանը։ Չեմ կարծում, որովհետև մենք մեր ստենդափներով դեռ նոր ենք։ Այսպես ասած, նոր չենք մի քանի տարի արդեն, բայց ստենդափ կուլտուրան Հայաստանում շատ ավելի դանդաղ է զարգանում։ Եվ կարծում եմ դեռ այդքան մարդիկ չկան, որ գալիս են մեր ստենդափ, ու գալիս են, բայց դեռ այն Նինայի երկրպագուների բանակի հետ իհարկե չենք համատի, էլի, այո։ Համեստ մենք ավելի երկրպագուների բանակի։ Իսկ երբ որ չեն գալիս, այդ ախիր է վատնի արտադրանքը, թե նրանք տեղյակ չեն։ Չէ, կարծում եմ ուղղակի նոր է ստենդափը, որովհետև երբ որ գալիս են, հիմնականում բոլորին դուր գալիս եւ էլի են գալիս։ Ձեր
Ծրագրի գործընկերն է Լեհական Հանս ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք նախընտրել և պատվիրել ձեր ոճի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել վեգա։ Բայց ես էլ մի հատ հարց ուզում եմ ձեզ տալ, Արտակ։ Տեսեք, այդ որ համեմատեցինք հեռուստաընկերությունը և ռիլերը, հիմա շատ շուտ ռիլեր կան, չէ՞, որտեղ ինչ-որ համով բան է սարքում, ինչ-որ իտալացի, օրինակ։ Չեք կարծում, որ հիմա ավելի շատ մարդիկ այդ ռիլերով են նայում, ինչ կարելի է պատրաստել, քան օրինակ ինչ-որ երկարատև հաղորդաշարի։ Դու ճիշտ ես, նայած հաղորդումը ինչ խնդիր է առաջացնում, օրինակ այսօր մեր հաղորդման մեջ ոչ միայն իմանում են դուք ինչ եք պատրաստել, այլ ծանոթանում են ձեզ հետ։ Դուք ձեր մտքերն եք արտահայտում, նաև ֆորմատները ինչքան տարբեր են։ Եվ նաև տեսնում ենք ես եթե։ Եվ նաև այսօր ձեզ, դուք եք այսօրվա մեր հիմնական հերոսները։ Նինային, ինձ թվում է ամեն ինչ պատրաստ է, իզերական։ Այդ ենք ասում գերմանական ապուր, որովհետև վերջում ավելացնում ենք ջուր։ Ջուր, հասկացա։ Ջուր այնքան, որ ծածկվի։ Նինա, խնդրում եմ մեր հեռուստադիտողները, եւ նաեւ իդեպ մեր ծրագիրը YouTube-ում էլ ենք մենք ներբեռնում, այնտեղ ոչ պակաս հաջողություններ ունենք իրական արդյունքում, այդտեղ մեզ գովացեք։ Այո։ Մենք հերթով թվարկենք, որտեղ YouTube-ի տակը կոմենտ կգրեն, ինչու մանրամասն չէ։ Հա, Նինա, այն բաց կոմենտիները կգրեն։ Մենք վերցրեցինք ուրեմն, մանր կտրատեցինք կարտոֆիլը, մանր կտրատեցինք գազարը եւ սոխը, եւ այդ ամենը շարեցինք ափսեի մեջ, այնուհետեւ պատրաստեցինք այս հրաշալի սոուսը թթվասերով եւ համեմունքներով։ Ձեր ուզած համեմունք, ձեր ցանկացած համեմունքներով, հետո բաները, հավի բդիկները թաթախեցինք այս սոուսի մեջ եւ ամեն ինչը շարեցինք այս սիրուն ափսեի մեջ։ Վրան ավելացրեցինք մի քանի կտոր կարակ, որպեսզի ցենց լավ բլբլ։ Եվ ընդհանրապես գինի խմեց։ Ինչի, ինչ հաճելի է դες այդ զրուցերը, երբեմն նաեւ բանավիճելը, ինձ թվում է այդ ամեն ինչ ավելի ճիշտ տեղ է տանում։ Է, ով իմանաս, Նինա ջան, ինչ կլինի 5 տարի հետո։ Այո, կարողա լավ բաներ լինի։ Կարողա լավ բաներ լինի։ Մեր շատ համեղ ճաշը պատրաստ է, որ պիտի տեղադրենք, շատ կարճ քո երազանքի մասին, Նինա, ինձ հետաքրքիր է։ Այդտեղ շատ գլոբալ երազանքներ չունեմ, չգիտեմ, հենց հիմա չգիտեմ։ Հա, Իսպանիա գնամ, Ռեալ Մադրիդի խաղը դիտեմ։ Նորաստան Իսպանիա գնալը բան անհետաքրքիր է։ Չէ, ասեմ, որ շատ փոխուներած։ Հա, դու ուզում ես պարտքով գնաս։ Իսկոն է օրնակ ու երազանքը, Վազգեն։ Իմ երազանքը, ես երազում եմ այս ստացվի այսօր։ Լավ, համով ճաշ լինի մենք։ Հա, որ հաց ուտենք։ Դուք ունեք շատ լավ լոկալ պարզ երազանքներ, դա ված բան չի։ Իսպանիա գնանք եւ այս ճաշատեսակը ստացվի։ Դնենք ջերոցը։ Որ կարողանանք դնենք իրաց։ Այ, ահա։ Այ, իմի ջանը սիրելի հեռուստադիտողներ, քանի տղաները դնում են, ես ինձ ձեռքում վերցնեմ հաղորդումը։ Ջերոցի տակությունը պետք է լինի 200 աստիճան։ Եվ դրենք մի 200 աստիճան։ Հա, թե չէ։ Չէ, 150-ը։ Եկեք մոռացեք ինձ։ Հա, բարձր պետք է լինի, ու կամ մոռացեք ինչ եմ ես ասում։ Իսկ Նինա, քանի րոպե պիտի մնա ջերոցում։ 25-ից 20։ 25-ից 20 րոպե պիտի մնա ջերոցում։ 25 հետո 20, էլի։ 20 րոպե։ Այո, այո։ Շատ լավ, մենք այստեղ կարգի հրավիրենք մեր սեղանը, իդեպ ձեզ համար դիզայնը կապ ունի, ոնց եք մատուցում վերջում այդ թիթիզը։ Շատ, իհարկե, շատ։ Իմ արդեն դարերը փոխվել են, մսակույտները փոխվել են։ Ես ձեզ մի բան ասեմ, դուք ինչ էլ մատուցեք, գեղեցիկ կուտվի։ ABC մակրոմիջոցների լայն տեսականին նորույթ է հայկական շուկայում եւ իր կայուն տեղն ունի։ Սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է։ Ու հենց դա է պատճառը, որ ABC մակրոմիջոցներն ուղակի անփոխարինելի են կենցաղում։ Տեսականին բազմազան է՝ շամպուն, լվացքի փոշի, հատակը մակրելու հեղուկ, հեղուկ օճար եւ իհարկե խոհանոցային երուզերից հետո ձեզ հարկավոր է 1 կաթիլ ABC եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Բոլորիս տանն էլ, որ հայտնվում է բռնի, չնշանակում է արդեն ճաշը պատրաստ է, խնդրեմ դուք պատրաստել եք, հաջողությունը դուք պետք է վայելեք, արդար կլինի։ Այո։ Օ՜, ինչ լավ արամատ է գալիս։ Իդեպ հոտն էլ տարածվել է Արմենիա հեռուստատեսությունում, բոլորը արդյունք են, ինչ եք պատրաստել, ինչ եք պատրաստել։ Շատ ախորժելի տեսք։ Օ՜, ես զարմացած եմ հաճելիով։ Ես հասկացա ինչ է կոչվում ապուր։ Ապուր։ Հասկացա՞ք, որտեղ տակա լինի։ Երևանական ապուրը պատրաստ է։ Շատ համեղ է ստացվել։ Ես չգիտեմ, դուք առաջին անգամ եք միասին ինչ-որ բան պատրաստում։ Այո։ Առաջինը։ Ավելին ասեմ, առանձին էլ ենք առաջին անգամ։ Խնդրեմ կադրով նայեք բլբլթոցը ու ինչ է կարել այս համեղության հետ։ Այո։
Շատ համեղ է ես կեծեր ասում։ Իսկ ուտելու ենք, չէ, ինչպես բան։ Սա անպայման ուտելու ենք, բայց ինձ թվում է սա շատ տաք է, եկեք չխափենք հեռուստադիտողներին։ Դրա փոխարեն ավելովը մենք մի փոքր կսպասենք, որ սա սարճի, ու հետո մենք փորձենք ու անուշկանենք։ Կարող եմ մի գաղտնիք բացել։ Սիրով։ Հարգելի հեռուստադիտողներ, այս ամբողջ ընթացքում պրանկ է իրար է եւ սրանում է գերմանական ապուրչի կոչվում։ Սա կատակ է, չգիտեմ անգամ այս ուտելիքի անունը ինչ է կոչվում։ Եկեք, բայց մտածենք այս ուտելիքը։ Մտածենք, ինձ թվում է, քանի որ ինքը հավի բդիկներից է, հա, եւ կարտոֆիլից ու գազարից, ինձ թվում է իր անունը պիտի լինի ձկան ֆալաֆել։ Ձկան ֆալաֆելը մենք գտանք, կամ Նինա Ֆեչիլե, որ եթե Իտալիայում լինենք, տենց ինչ-որ ֆիրմա անուն կլիներ, Նինա Ֆեչիլե։ Դե ինչ, շնորհակալություն, Նինա, ես ձեզ մաղթում եմ շատ-շատ լավ հետաքրքիր գաղափարներ, ռիլեր նկարելիս, սթորիներ նկարելիս, չէ՞ որ դա ձեր մասնակիտությունն է, որ դուք ամեն օր ձեր աուդիտորիային զբաղեցնում եք, ձեզ լիքը գաղափարներ, բազմգեն անսահման սցենարներ, ստենդափեր, ու ամենակարևորը միշտ մարդիկ ժպտան, երբ դուք հումոր եք անում, որ դա ձեզ ոգևորի։ Շնորհակալություն շատ հրավերի եւ ամեն ինչի համար։ Հրաշալի ժամանակ անցկացրեցիք, տիկնակ եւ պարոնակ։ Եվ դեռ կանցկացնենք։ Եվ դեռ կանցկացնենք, այո։ Դե ինչ, աղու հացով։ Աղու հացով։ Կհանդիպենք, շնորհակալություն, որ մեզ հետ եք։